դեգերումների մեջ են շատ մարդիկ, չեն հասկանում ինչակատրում, որտեղ իրականությունը դեռ մի քիչ հեռու է իրենց կյանքից, բայց հույս կա մարդկանց, եթե ինչ-որ դու հանդիպում ես մի ստվար քանակության մարդկանց հետ և շփվում ես իրենց հետ, տեսնում ես, որ այդ մարդկանց մոտ ինչ-որ լույսի ճրակ է առաջ գալիս, որ հույս են քեզ հետ կապվում, մյուսների հետ կապվում, և ինչ-որ մի հույսի նշուլ ես տեսնում, էլի, որը որ մի քիչ ավելի դա դրական եմ համարում ես այս պահին։ Քարոզարշավ կա, իմիտացիա միգուցե կա տարբեր մարդկանց մոտ, ես չեմ կարող ասել, ինչ եմ մեկնաբանել, ես չեմ կարող մեկնաբանել Լևո Խաչատրյանի ասածը, երևի ես իմ մասին կարող եմ ասել, իմ անձնական կարծիքը և իմ տեսածը։ Մենք նորմալ աշխատում ենք, մենք նորմալ քարոզարշավ ենք տանում, օրենքի կետին համահունչ քարոզարշավ ենք տանում բոլոր տեղերը, մենք գաղտնիք չունենք ոչ ոքից, մենք չենք խուսափում ոչ մեկից և շփվում ենք բոլորի հետ, և լրագրողների հետ, պարկաստու որևէ խնդիր չունենք, և ժողովրդի հետ, մենք գաղտնիք բացարձակապես չունենք, ասենք աղքատ մարդը, սոված մարդը մոտենում է իր հարցերով, և այդ մարդը ասում է ես ձեզ կօգնեմ, ինչ ադանշնանակում, ասենք ադանշնանակում անտրակաշարք, ընտրություններից առաջ էլ է դա արվել, ընտրություններից հետո էլ է դա արվելու, դա որևէ կապ չունի ընտրությունների քարոզարշավի հետ, բացարձակ կապ չունի։ Հիմա մեր իմ անձնական քարոզարշավի ժամանակ, որ ես պատտվում եմ հանդիպում ժողովրդի հետ, բավականին շատ մարդիկ տարբեր իրենց սոցիալական հարցերով մոտենում են և հարցեր են բարձրացնում, գիտեք ինչ կա, մեկը ասում է ես խնդիր ունեմ աչքի վիրահատության, մեկը ասում է չգիտեմ ինչ դեղի խնդիր ունեմ, այդ մարդուն ուղղակի մենք փորձում ենք բացատրել, հասկացնել, որ գիտեք ինչ կա, սա ընտրություն է, պետք չի դա մեկը մեկին, գնացեք ընկա առողջապահության ոլորտ, մենք ուղղություն ենք ցույց տալու, մենք սահմանադրության կետերն ենք իրենց բացատրում, որ գիտեք ինչ կա, գնացեք, դուք աղբահանության խնդիր ունեք, գնացեք դիմեք վարչական շրջանի ղեկավարին, քաղաքապետարան դիմեք, դիմեք սանիտեք այդ աղբահանության կենտրոնին, իրանցից հարցրեք, մենք ճանապարհներ ենք ցույց տալիս օրինական իրան, բայց մարդիկ մեղավոր չեն, որ չգիտեն սովորական տարրական սահմանադրություն, մենք պետք է բոլորս այսօր առաջ հերթին սովորացնենք մարդկանց սահմանադրությունը։ Հիմա այստեղ նստած գլուխ գողալ պետք չէ, էլի, միգուցե ես չեմ ուզում էլի բարձր խոսքեր տալ, բոլորս գիտենք սահմանադրության բոլոր կետերը, նա մանավանդ փոփոխված սահմանադրություն, չգիտենք, ես վստահ եմ, բոլորս գիտենք մեր հիմնը, մեր հիմնի երկի բառերը գիտենք, կարանք երկենք այստեղ բոլորս, ես վստահ եմ 1-2 հոգի, 3 հոգի, այո, իհարկե, այո, ես դեմ չեմ, բայց ոչ բոլորը, 5%-ը, 10%-ը դա գիտեն, 90%-ը չգիտեն, մենք պետք է սովորացնենք այդ մարդկանց, ես կարծում եմ յուրաքանչյուր առողջ ուժ, որը որ չի լինի իշխանության մեջ, կլինի ինդիմություն, որտեղ առանց ինդիմության չի կարող երկիրը, անգամ էլ եմ ասում, զարգացած երկրներում ինդիմությունը իր ուրույն դերակատարությունը ունի այդ համակարգի մեջ, այդ պետության մեջ։ Ես եթե ին հարցը ինձ եք տալի անձամբ, ես միանշանակ դեմ եմ հանրապետականի կամ որևէ մեկի հետ կոալիցիա կազմելու։ Որևէ մեկի հետ, ինչո՞ւ։ Այո, դե որովհետև այս պահին ես չեմ տեսնում այն ուժը, այն հուսակցությունը, որի որ հետ մենք կարող ենք այս պահին կազմել կոալիցիա, որովհետև չի համընկնում մեր ծրագրերը իրենց ծրագրերի հետ, այ երբ որ կհամընկնի, մենք կնստենք բանակցությունների շուրջ, կխոսենք, կհասկանանք, մենք կգտնենք ընդհանուր եզրույթներ, դրույթներ, այդ ժամանակ վարկաստու կազմենք կոալիցիա, ինչի՞ չէ։